Ռոմի սրբազան քահանայապետ Ֆրանցիսկոս Պապին ծիրան հյուրասիրող տղան Ռոբերտն է։ Մայրիկի զանգեցին եւ առաջարկեցին, որ ես դիմավորեմ Ֆրանցիսկոս Պապին մեր հայկական ծիրանով։ Մայրիկս համաձայնվեց։ Երբ որ ես նրան պետք է դիմավորեի, ես սկզբում մի քիչ հուզվեցի։ Հուզմունքն անցավ, երբ փոքրիկը Ռոմի Պապին ճերմակ հագուստով ինքնաթիռից իջնելիս տեսավ։ Այդ օրն իր հուշերում ամենավառ ձևով է տպավորվել։ Ռոբերտը դեռ շատ վաղ հասակից է աչքի ընկել իր արտասովոր ունակություններով։ 3 տարեկանում արդեն գումարել, հանել, բաժանել ու բազմապատկել գիտեր։ Բացի մաթեմատիկայից մեծ հետաքրքրություններ ունի նաև աստղագիտության և ֆիզիկայի նկատմամբ։ Չեխովի անվան թիվ 55 դպրոցում է սովորում, հաճախում է թեթև ատլետիկայի, շախմատի ու պարի։ Խիստ հագեցած օրակարգ ունի Ռոբերտը, մեզ հետ զրուցելու համար ժամանակ գտավ միայն շախմատի պարապմունքից առաջ։ Կես ժամ հետո պետք է հերթական շախմատի դասն սկսվեր։ Այսքան հագեցած առօրյայի հետ մեկտեղ նաև լողի է ուզում գնալ։ Վստահ է, այդտեղ էլ իրեն մայրիկն ու հայրիկը սիրով կուղեկցեն։ Ապագայում ուզում է ծրագրավորող դառնալ։ Գիտնական եմ ուզում դառնալ մայրիկի հայրիկի պես։ Այս ամենի հետ մեկտեղ Ռոբերտն ազատ ժամանակ դեռ ունենում է։ Օրվա մեջ 1-2 ժամ Բաքու ընկերների հետ է խաղում, իսկ մնացած ազատ րոպեները համակարգիչն է զբաղեցնում։ Սակայն ոչ թե խաղերով է տարվում, այլ առցանց հանրագիտարաններն է ուսումնասիրում։ Վերջին ուսումնասիրած թեման թունավոր սարդերն էին, իսկ դրանից առաջ Մխիթար Հերացու և Հերոն Ալեքսանդրացու կեսագրություններ ուսումնասիրել։ Ավելի մանրամասն հույն գիտնականից սկսեց պատմել։ Նա ստեղծել է աշխարհում ամենազգայուն ռադիոօպտիկական ալեհավաքը։ Ինձ հետաքրքիր էր, թե ինչին էր պետք այդ ալեհավաքը, և ես կարդացի նրա մասին։ Պարզվում է, ինչպես գիտենք, որ աստղերին դիտում են գիտնականները աստղադիտակների շնորհիվ, բայց կան աստղեր, որոնք հեռանում են մեզանից շատ մեծ արագությամբ, և նրանցից եկած լույսը, երբ որ հասնում է մեզ, նրա հաճախությունը քչանում է և դառնում է ոչ թե տեսանելի լույս, այլ ռադիոալի։ Համակարգչով նաև ֆիլմեր է դիտում, հիմնականում կատակերգություն է սիրում, իսկ երաժշտական ճաշակը միայն դասական։ Վիվալդի 4 եղանակները, Արամ Խաչատրյանի Սուսերով պարը, Պիրատի Կարիբսկը Մորիա, Բեդովենի երաժշտությունները։ Այսքան գիտական առօրյայի հետ մեկտեղ Ռոբերտը նաև անձնականի մասին էլ է հասցնում մտածել։ Պատմում է, սիրած աղջիկ ունի, սակայն ով է հարցին, հրաժարվում է պատասխանել։ Գաղտնիքը։ Շախմատի դասի ժամը մոտեցավ, փոքրիկ քույրիկի հետ պետք է մրցի։ 6-ամյա քրոջը շախմատ խաղալ Ռոբերտն է սովորեցրել։ Քույրիկն էլ եղբոր նման շատ ընդունակ է։ Եղբայրը մաթեմատիկական իր հմտությունները քույրիկին էլ է սովորեցնում։ Զրույցի վերջում ձյուցազնագիրքն է ցույց տալիս, դեռևս ամենակարևոր ձեռքբերումն է իր համար։ Սա ես եմ, ապագա դոցենտը, Ռոբերտ Գրիգորյան, 12 հունիսի 2007 թվական։ Ձյուցազնագրքում հիմնականում ուժային ռեկորդներն են գրանցվել։ Ռոբերտի անունը եզակիներից է, որ մտավոր ունակությունների շնորհիվ է գրքում տեղ գտել։ Ընտանիքի պարծանքն է, պետք է դոցենտ ծնողների արժանի զավակը լինի։ Ամալի Խաչատրյան, Աշոտ Գաբրիելյան, Երկիրն այսօր։